ես այստեղ պատրաստել եմ ձեզ կապաչկայով ճաշ կամ թթմիկով ճաշ, որը ոչինչով չի զիջում սմբուկով ճաշի եւ նույնիսկ կարող եք երազանցել նրա համին։ Իսկ այժմ դիտեք տեսանյութը, թե ինչպես կարելի է պատրաստել այն։ Իսկ ինչ դիտելը չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքում, ովքեր բաժանորդագրված չեն։ Սեղմեք ցանկակի կոճակը, որպեսզի նմանատիպ հետաքրքիր տեսանյութեր բաց չթողնեք։ Դե ինչ, այժմ դիտենք, թե ինչպես կարելի է պատրաստել կապաչկայով ճաշը, որպեսզի լինի յուրահատուկ, համեղ և սննդարար։ Սիրելի բաժանորդներ, հիմա կցանկանամ, որպեսզի ձեզ ներկայացնեմ, թե ինչպես կարելի է պատրաստել կապաչկայով ճաշը, որպեսզի չտարբերվի սմբուկով ճաշից և ունենա յուրահատուկ համ։ Ինչպես կարելի է պատրաստել, որպեսզի նույնիսկ չերևա այլ կապաչկեն ճաշի մեջ և մեր օրինակ շատ հաճախ մարդիկ չեն սիրում կապաչկայով ճաշ, բայց չեն էլ պատկերացնում, թե ինչքան սննդարար է կապաչկայով ճաշը և ինչքան օգտակար հատկություններ կա նրա մեջ։ Դրա համար ես ձեզ հետ կկիսվեմ մի հիանալի տարբերակով, որը որ կօգնի ձեզ պատրաստել յուրահատուկ ճաշ։ Ինչ է մեզ անհրաժեշտ։ Սկզբից վերցնում եմ կապաչկան, տեսեք։ Վերցրել եմ ընդամենը 3 կապաչկա։ Այս բաղադրիչները արդեն դուք ինքներդ կտեղադրեք, ինչքան որ կցանկանաք։ Այսպես խոշոր կկտրատեմ։ Տեսեք։ Որ նախ կարճ ժամանակահատվածում կպատրաստենք ու շատ արդյունավետ։ Վերջ։ Հիմա սա կտրատեցի, վրան ջուր կլցնեմ և երբ կեպվի ճզմիջով կանցկացնեմ։ Ինչու հետ սկզբից սա կեպեմ, որովհետև հետո այս մյուս բաղադրիչները մենք չենք կարող ճզմել ու մարեցնել, հալեցնել, այնպես որ ճաշի մեջ ինքը մենակ պնդանա և յուրահատուկ համ փոխանցի։ Դրա համար հենց սկզբից ես եպում եմ կապաչկան։ Վրան լցնում եմ այնքան ջուր, որպեսզի սա ծածկի և շատ արագ եպվի։ Հիմա սա դրեցի գազօջախին, վրան կդնեմ կապարիչը նաև, որպեսզի լավ եռա և եպվի։ Իսկ հաջորդիվ կկատարեմ մնացած գործողությունները, որպեսզի մեր ժամանակ անտեղի չկորցնենք։ Հիմա տեսեք, ինչպես տեսնում եք, ես բաղադրության մեջ պետք է գցեմ լոբի ներկայացնեմ, մինչև մեր կապաչկան կեպի։ Սոխ, կանաչեղեն, մաղադանոց և համեմուն եմ, չորացած ռեհան եմ վերցրել, եթե թարմ ունեք, թարմ վերցրեք։ Պոմիդոր եմ վերցրել, մեկ հատ խոշոր պոմիդոր, բիբարներ եմ վերցրել, սպիտակ սոխ եմ նաև վերցրել, կարտոֆիլ, նաև կվերցնեմ պահածոյացրած պոմիդոր և բիբար։ Ուրեմն պահածոն սա է, ինքը կծվայնություն ունի, կծու պոմիդորով և բիբարով է պատրաստված։ Կվերցնենք նաև մոտ 50 գրամ կարակ, կվերցնեմ նաև ձետ, կարակը հալեցնելու համար, պարտադիր, արդեն կարակի չափը դուք որոշեք, ինչպես որ կսիրեն ձեր ընտանիքի անդամները կամ է կազմված, կախված է այն բանից, թե ինչքան եք վերցրել մյուս բաղադրիչները, դա ինձանից բոլորդ էլ լավ գիտեք։ Հիմա ես կպատրաստվեմ սոխորածին, որպեսզի սոխորածը անեմ։ Հիմա բիբարը, պոմիդորը բոլորը լվացրած է, ես վերցրել եմ և սպիտակ սոխ, որպեսզի սոխորածը անեմ, և կանաչ սոխ, որպեսզի վերջում 5 րոպե առաջ եպելուց լցնեմ։ Ինքը և ավելի կհարստացնի մեր ճաշը և տեսքը ավելի գեղեցիկ կդարձնի։ Դրա համար երկու տեսակի սոխից էլ օգտվում եմ։ Բիբարները կտրատում եմ այսպես։ Մեր բիբարները փոքր են, 2 հատ եմ վերցրել։ Բիբարներ քանակը կապ չունի, ինչքան ուզում եք, այդքան էլ կարող եք վերցնել։ Եվ կկտրատենք այսպես։ Միանգամից արագ, ոչ շատ խոշոր, ոչ շատ մանր։ Միանգամից իրար վրա տեղադրեցի, որպեսզի արագ վերջացնենք։ Սա լցրեցինք, սոխը դրել եմ նախապես ջրի մեջ, որպեսզի աչքերս չկծվեն։ Սա էլի մանրում եմ, սոխը, ինչքան հնարավոր է մանրում եմ։
Ահա, կես գլուխ խոշոր սոխ եմ վերցրել, որպեսզի սոխները ընդհանրապես չերևա ճաշի մեջ, պարզապես տա իր համը, իր բույրը։ Սոխը շատ առողջարար է, ուստի հատկապես հում վիճակում աղցանների տեսքով հաճախակի կերեք։ Եվ քանի որ դուք շատ լայքեր էիք դրել, որպեսզի ես հաճախ ճաշատեսակներ պատրաստեի, դրա համար աշխատում եմ, որպեսզի հաճախակի ճաշատեսակներ տեղադրել մեր ալիքում։ Ահա։ Օրինակ, եթե այս սոխը առանց սոխորած անելու լցնենք ճաշի մեջ, ինքը այնքան էլ համեղ չի լինի։ Դրա համար ես այս տարբերակով եմ անում։ Հիմա այս երկուսը միասին կտնենք գազօջախի վրա, որպեսզի տապակվեն, վրան կավելացնեմ ձեթ, մի փոքր ձեթ, ինչպես նաև կարագ, նորից եմ ասում, ըստ ճաշակի, ըստ մեր բաղադրիչների քանակի, ահա, և կտնենք, որպեսզի տապակվի գազօջախի վրա։ Հիմա սա տնում ենք գազօջախի միջին կրագով, որպեսզի ինքը տապակվի, որովհետև մի փոքր երկար կտապակվի, ես կանցնեմ մնացած գործողություններին։ Հիմա կկտրատեմ այստեղ կարտոֆիլը, այս տեսակ, ոչ շատ խոշոր, ոչ շատ մանր չափերով։ Լոբին եթե ուշ եփող լոբի է, ապա հենց սկզբից եփեք, իսկ եթե շուտ եփող լոբի է, կարող ենք կարտոֆիլի հետ էլ գցենք։ Ահա։ Հիմա մեր սա էլ կիսեցինք, հիմա մեզ մնում է, որպեսզի պոմիդորը նորից կտրատենք։ Մի հատ է կլվածնենք պոմիդորը։ Պոմիդորները չեմ կեղևազրկելու, որովհետև շատ մանր եմ կտրելու։ Իսկ եթե մանր չեք կտրում, միշտ էլ ասել եմ, ոչինչ կասեմ մեր նոր բաժանորդների համար, ուրեմն պարտադիր կեղևը հանեք, որովհետև ինքը երկար ճաշի երեսին կկանգնի կամ մեջը կմնա։ Դրա համար մանր կկտրատեմ, այսպես քառակուսի կուբիկներով և նույնիսկ չեն կես գա, որ պոմիդորի կեղև կա մեր ճաշի մեջ, այսպես լավ կմանրացնենք։ Այստեղ բիբարը և սոխը այնքան ենք տապակում, որպեսզի ինքը մի փոքր կարմրի։ Հիմա կկտրենք նաև կանաչեղենն է, էլի շատ մանր գեղեցիկ կտրատենք։ Սոխորածը արդեն, տեսեք, կարմրել է, մի փոքր կարմրել է, շատ կարմրել պետք է։ Հիմա այստեղ կլցնեմ պոմիդորը, ինչպես նաև կլցնեմ պահածորից մի փոքր ասացի, որ կդուեմ, կլցնեմ, որպեսզի ինքը մի փոքր կճբություն հաղորդի և նաև շատ հաճելի համ, շատ քիչ եմ լցնում, որպեսզի ճաշը չկտրվի, մեկ գդալ։ Եվ այս ամենը կխառնենք նորից, որպեսզի եփի փայլից գդալով։ Հիմա արդեն մեր սոխորածը պատրաստ է, կավելացնեմ կարմիր պղպեղ, կես ճաշի կդալ, որպեսզի մեր ճաշ ունենա գեղեցիկ կարմիր գույն և կարմիր պղպեղը աղորդի նաև իր համը և մի փոքր սև պղպեղ, որովհետև արդեն կծուկ պղպեղ ես ավելացրել եմ կանաչ տարբերակով։ Եվ այս ամենը խառնում ենք, ինքը չի վառվի, որովհետև ջրային մասսա կա, որը պոմիդորի մեջ էր, այնպես որ այս տարբերակով էլ չի վառվի կարմիր պղպեղը և սև պղպեղը։ Իսկ եթե մենակ տապակում ենք սոխը և բիբարը,
Այդ դեպքում, եթե տեսնենք, ողբերգները անպայման կվարվեն։ Ահա, սա արդեն պատրաստ է մեր սոխորածը։ Կարող ենք արդեն դնենք սա կողքի։ Հիմա տեսեք, մեր կաբաշկաները արդեն եփվեց, փխլվեց։ Ժամանակն է, որպեսզի ճզմենք, համասեր զանգված ստանանք սա։ Արդեն կարող ենք սա ճզմել։ Ես եպել եմ առանց աղի, աղով թե առանց աղի տարբերություն չկա, ինձ թվում է կաբաշկան եպելու դեպքում։ Ամեն դեպքում հնարավոր է, որ առանց աղի ավելի արագ եւ շուտ եփվի։ Մեկ քանի որ մյուս զանգվածներն է պետք է ավելացնենք, այնպես որ կարող ենք դուք էլ առանց աղի սկզբնական շրջանում եփել։ Ահա։ Տեսեք, ինքը արդեն սմբուկի պես մանրվեց, շատ ընդիր զանգված ստացվեց։ Հիմա մյուս զանգվածների հետ կհամաձուլվի եւ արդյունքում կտեսնենք, թե ինչքան գեղեցիկ, հիանալի ճաշ կստանանք։ Ահա, հիմա այստեղ կավելացնեմ նորից ջուր, ցանկալի է տաք ջուր ավելացնենք, որպեսզի շուտ եփվի։ Եվ այստեղ կավելացնեմ նաեւ մեր կարտոֆիլը եւ լոբին։ Ինչպես նաև արդեն ես կավելացնեմ նաև աղ, մեկ ճաշի գդալ։ Եվ այս ամենը կթողնեմ, որպեսզի որոշ ժամանակ եփվի, մինչև եռա եւ կիսաեփ վիճակում նոր ցույց կտամ շարունակական։ Արդեն մեր կարտոֆիլը եւ լոբին համարյա եփված են։ Այստեղ կլցնենք մեր սոխորածը, ինչպես նաև կլցնեմ կանաչեղենը վրա։ Բոլորը միասին կլցնեմ հիմա կաթսայի մեջ։ Հիմա արդեն լցրեցի եւ սոխորածը, եւ կանաչեղենը։ Այսպես կթողնենք, որպեսզի ճաշը եփվի մոտ 5-ից 8 րոպե եւ ճաշը պատրաստ է։ Եվ ապա կլցնեմ թասի մեջ եւ կտեսնենք, թե ինչպիսին է արդյունքը։ Հիմա արդեն մեր ճաշը պատրաստ է, կարող ենք հանգիստ անջատել, տեսեք ինքը ինչքան գեղեցիկ տեսք ունի, համն է, չափազանց համեղ է, բայց ավելի ճիշտ կլինի դուք ինքներդ պատրաստեք եւ համոզվեք, որ իրականում այս տարբերակով եթե պատրաստեք ճաշը, կունենաք յուրահատուկ համեղ ճաշ։ Հիմա լցնեմ, մի հատ էլ տեսնենք կապսեի մեջ եւ վերջացնենք մեր այսօրվա ճաշի պատրաստման գործընթացը։ Ահա եւ այսպիսի տեսք ունի մեր ճաշը, հիանալի ինքը տեսք ունի, հիմա գդալով էլ մի հատ խառնեմ, դուք տեսեք ինչպիսին է։ Ահա, ասեմ ոչնչով չի զիջում սմբուկով պատրաստած ճաշին, այնպես որ պատրաստեք, գերեք, վայելեք այս ճաշը եւ ամենակարևորը, որպեսզի այն ձեր օրգանիզմին հաղորդի սննդարար, առողջարար վիտամիններով հարուստ նյութեր։ Այսքան ինչ կցանկանայի կիսվել, ցես է դուք էլ պատրաստեք այս ճաշատեսակից, նախ շատ թանկ չի նստի ձեր վրա, ինչպես նաև կլինի չափազանց համեղ։ Չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքում, ովքեր բաժանորդագրված չեն, ինչպես նաև սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ օգտակար որևէ տեսանյութ բաց չթողնեք։